Ես ճանկության ճանապարհը, հունվարի 25. Ձեր կյանքի յուրաքանչյուր վայրկյանի ամբողջական հանձնումը Աստծուն երջանկության հիմքն է, իսկ վերին կառույցը Աստծո հետ հաղորդակցության ուրախությունը։ Այս է այն տեղը, Օթևանը, որ պատրաստելու եմ գնացել ձեզ համար։ Իմ հետևորդները սխալ են հասկացել այս։ Ավելի շուտ կարծել են, որ այս խոստումը վերաբերում է միայն այն կողմի կյանքին։ Այդպիսով այս կյանքը համարել են սոսկ մի շրջան, երբ պետք է մաքարել ու պայքարել միայն, որպեսզի հնարավոր լինի ձեռք բերել ուրախությունն ու վարձատրությունը այն կողմի։ Եթե իսկապես գործադրես, ինչ որ ասել եմ, ապա այդ ժամ իբրև արդյունք կունենաս այնպիսի հասկացողություն, թափանցում, տեսողություն ու ուրախություն, որ քո սպասելիքներից առավել կլինի և վեր քո ըմբռնումներից։ Աստծո ծրագրերը իրոք շատ հրաշալի են, քո պատկերացումներից շատ ավելի գերազանց, հենվիր պաշտպանվածության, ապահովության և առաջնորդված լինելու պարզ մտածումներին։